Շարունակում ենք մեր աշխատանքը հարգելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ ասում ենք բարի լույս, բարի առավոտ, թող խաղաղ ու ժպիտով լեցուն առավոտներ մշտապես լինեն յուրաքանչյուր հայիս համար եւ խաղաղ լինի մեր երկինքը, քանի որ ես սիրում եմ այդ բառը սիրել ու կրկնել, խաղաղություն, միայն ու միայն աշխարհին խաղաղություն, մեր Հայաստան աշխարհին խաղաղություն եւս, ու քանի որ այսօր սահմանապահների օն է, եւս մեկ անգամ շնորհավորում ենք մեր սահմանապահ զինվորներին, դուք եղեք առողջ ու եղեք առույգ։ Եվ այսպես մենք արդեն իսկ ունենք մեր ծրագրի երկրորդ մասում կրկին ու կրկին հյուրեր, մեր հյուրերն են Արիստի ակադեմիայի հիմնադիր տնօրեն Իրինա Արիստակեսյանը, բարի լույս ձեզ, եւ Իրինա Արիստակեսյանի պրոդյուսեր Անի Ուկասյանը, բարի լույս Անի ջան, շնորհակալություն մեր հրավերը չմերժելու եւ այսօր մեր տղավարում գտնվելու համար, եւ ձեզ մաղթում ենք բարի առավոտ ու բարեբեր առավոտ ամենակարևորը։ Շնորհակալ եմ ձեզ նույնպես, ես էլ եմ շնորհակալ մեզ հրավիրելու համար։ Այո, սիրով ու մշտապես պատրաստ լուսաբանելու կարևորն ու հետաքրքիրը։ Անի ջան, սկսենք երևի ձեզանից, թե ահա լավ, սկսենք Անից։ Անի ջան, մի փոքր պատմեք որպես պրոդյուսեր ձեր գործունեության ու Իրինա Արիստակեսյանի մասին։ Իրինա Արիստակեսյանը հանդիսանում է Արիստի կենտրոնի արդեն, ինչպես նշեցիք, հիմնադիր տնօրենը, արդեն ավելի քան 20 տարի աշխատում է բյութի ոլորտում, որից 10 տարին մասնագիտացված է որպես պատոլոգ, սովորել է պատոլոգիան, սովորել է պլաստիկ ֆիրմայում Մոսկվայում, որը ներկայացնում է Գևլ ֆիրման, ունի շատ որակավորումներ, հերթով եթե թվարկեմ, եթերը չի հերիքի, բայց ամենակարևորի մասին կխոսեմ, նաև մասնագիտացված է ոտնաթաթի կինեզոտեյպավորման մեջ, բոլորս ունենք այդ խնդիրները, ասեմ ավելին, ես հանդիսանում եմ ձեր բառապատույցը, ես եւս բուժվում եմ Իրինայի մոտ, ունեմ բազմաթիվ խնդիրներ, իմիջիալս մեր ծանոթությունը հենց այդպես է եւ ստեղծվել, ու ասեմ, վստահությունս ինչից առաջացավ Իրինայի մոտ, երբ որ տեսա արդյունք, տարիներ շարունակ փորձել եմ խնդիրներից լուծում գտնել, չի ստացվել, բայց Իրինայի մոտ շատ կարճ, երրորդ պրոցեդուրայից հետո ահրելի եւ ակնհայտ տարբերություն զգացել եմ։ Իրինան նաեւ զբաղվում է վերականգնողական, ինսուլտից հետո վերականգնողական կինեզոտեյպավորմամբ, դեմքի մարմնի կինեզոտեյպավորմամբ, նաեւ երեխաների տեյպավորման, եթե ունեն խնդիրներ, ԴՑՊ-ով երեխաներ կան, որոնց հետ նաեւ աշխատում է Իրինան, պարզապես, քանի որ արդեն 5 տարի է դասավանդում է Հենակետային բժշկական քոլեջում, ոտքի եւ ձեռքի բուժիչ մատնահարդարում, ուսանողները շատ-շատ են, խմբերն են շատ, աշխատանքը շատ-շատ է, ուստի չի հասցնում, բայց ապրիլին մենք պետք է ունենայինք դասավանդումներ, հետաձգվել է մայիսի կեսերին, ու շնորհակալ եմ բոլոր մեր դիմորդներին, ովքեր համբերատար սպասեցին, որովհետև հենց ուսուցումը ուզում էին անցնել Իրինայի մոտ։ Ով ուզում է սովորել, հաստատ կստացի։ Այո, ունենք դասընթացներ, այսինքն այս ամառ Իրինան եւս չի հանգստանալու, աշխատելու է, ինչպես միշտ։ Ինչպես միշտ։ Ու նաեւ ունենք սեմինարներ, այդ զբաղվածությունն էլ կա, իհարկե շաբաթական երկու անգամ ենք անցկացնում, առաջ շատ ավելի հաճախակ էր, բայց նորից եմ կրկնում, ուսանողների քանակը շատ են, հետևաբար այդ ամենը նորից կսկսենք մեծ տեմպով, ուժով, այո, մայիսի 15-ից։ Մայիսի 15-ից նոր դասընթացներն են մեկնարկում։ Էսթետիկ պատոլոգիայի դասընթացներն ենք սկսում մայիսի 15-ից եւ կինեզոտեյպավորման համ վերականգնողական, համ դեմքի կինեզոտեյպավորման։ Ահա։ Իրինա ջան, շատ լավ գործունեություն եք ծավալում, Անի շատ լավ ներկայացրեց, բովանդակալից, կարճ, բայց բովանդակալից, հետաքրքիր զրույցի միջոցով կարողացավ ձեզ հավուր պատճառի ներկայացնել։ Այ ուզում եմ նաև խոսենք Արիստի ակադեմիայի հիմնադրումից, ինչպես գաղափարը ծնվեց, որ հիմնադրեք այս կենտրոնը, ու խոսենք հետո ծառայություններից նաև։ Ճիշտ ասած, էսթետիկայի մեջ աշխատելով ես միշտ եմ ուզեցել իմ լինել ունենամ, այսպես ասած, եւ 18 թվականին
Ես առաջ սրահում եմ աշխատել, դուրս եմ եկել եւ հիմնադրել եմ իմ ստուդիան։ Սկզբից եղել է փոքր ստուդիա, հետո ավելի շատ հասկացա, որ բուժումները մոտս էլ ավելի լավ են ստացվում, եւ ես նաեւ սովորել եմ AGB-ում, չգիտեմ ինչքանով գիտեք, ինտերներեցների, ոնտեղ լիարժեք, այսպես ասած, փոխեցին իմ ուղղությունը, որպեսզի ավելի գնանք դեպի պաթոլոգիա, ես որոշեցի, որ կենտրոնը էսթետիկ պաթոլոգիա այ կենտրոն լինի, քանի որ մեր գործունեության մեջ շատ հաճախ հանդիպում են խնդիրների, որոնց բուժումից հետո հաճախորդները գնում են եւ նույն խնդրով հետ են գալիս, եւ հասկացա, որ այդ անգամ էսթետիկան անհրաժեշտ է, որ արվի ճիշտ գիտակ, արդեն հասուն համ քվալիֆիկացիա ստացած մասնագետների կողմից, որպիսի նման խնդիրները էլ ավելի չառաջանան, չկրկնվեն, եւ այսպես ստեղծվեց Արիստիա ակադեմիան։ Արիստիա ակադեմիան զբաղվում է էսթետիկ պաթոլոգիայով, ինչպես հասկացաք, համ էսթետ ծառայություններ ենք մատուցում, համ պոդոլոգիկ, նաեւ զբաղվում ենք մարմնի դեմքի կինեզիոթերապիայով, համ վերականգնողական, համ էսթետիկ, և դե դասընթացները։ Դասընթացները այսքան դու բազմազան լինելուց հետո նաև կարողանում եք դասընթացներով իրականացնել։ Դե հա, պահանջարկները անկեղծ ասած շատ-շատ են։ Ես նաև PMP մատնահարդարման ինքը ֆիրմա է, չգիտեմ ինչքանով եք ծանոթ։ PMP ինստրուկտորը հանդիսանալով, ընդեղ անցկացնելով բազմաթիվ սեմինարներ, հասկացա, որ այդ կարիքը կա հիմա մեր երկրում, կա կարիք լրացնելու, հա, գիտելիքները մասնագետների կողմից, որովհետև այդ խնդիրները ելույթների շատ-շատ են, եւ մասնագետները միշտ չեն, որ գիտակ են լինում, միշտ չեն, որ կուրսը անցնելուց իրանց սովորացնում են։ Օրինակ իմ կուրսերը բոլորը հիմնված են, հա, ոնց որ բուժիչ բուժականի վրա, այսինքն բուժական թեկումով են, թեկուզ էսթետիկ կուրսերն էլ, որովհետև ես դա շատ-շատ եմ կարևորում, ու այսօրվա դրությամբ շատ արդի թեմա է, որովհետև խնդիրները շատ-շատ են առաջանում։ Այսինքն ոտքի մատների եւ իհարկե ձեռքի մատների սնկային հիվանդություններ եւ նմանատիպ խնդիրներ եք։ Սնկային հիվանդություններ, կոշտուկներ, գորտնուկներ, տարբեր տեսակի եղունգի ներաճեր, եղունգների դեֆորմացիաներ, կոճի, նու ես սենց ընդհանուր ասեմ, կեսը անցնում է պաթոլոգիային, կեսը անցնում է կինեզիոթերապիայի, վերականգնում են կոճի, վերականգնում են իրականացնում տարբեր մատների դեֆորմացիայի, հա, մուրճանման մատներ կան, կոճվում է պալիստինա, այսինքն երբ երկրորդ մատը թամատի վրա նստում, մենք այդ ամեն ինչը կինեզիոթերապիայով վերականգնում են, ինչպես նաև սկալիոզը, սկալիոզի կասանկայի վերականգնում, աշխատում ենք խոլկաների հետ, դեմքի կնճիրների հարթեցում ենք իրականացնում բնական եւ այսպես ասած առանց հետևանքների մեթոդներով, եւ ասեմ, որ մեծ արդյունքներ ենք ունենում, մինչեւ 2 տարի հաճախորդները այդ այսինքն այդ ձգվածությունը պահում են, այսինքն ինքը մինչեւ 2 տարի մկանը, մենք աշխատում ենք մկանների հետ։ Եկեք ես մի քիչ բացատրեմ երևի կինեզիոթերապիայի մասին, որպեսզի հարցերն այնքան շատ են իմ գլխում, այս բանը չգիտեմ, որ հարցը ուղեմ ձեզ, բայց դուք պատմեք հենց կինեզիոթերապիայի տեյպավորման մասին, ըհը։ Նախ ասեմ, որ կինեզիոթերապիայի դրանք կպչուն սպեղանիներ են, ուղղակի իր ձգվածության շնորհիվ մենք կարողանում ենք իրանով ազդել օրգանիզմի տարբեր համակարգերի վրա։ Դա արյունատար համակարգն է, լիմֆատիկ շրջանում, լիմֆայի շրջանառությունն է, հոդերն են եւ մկաններն են։ Այսինքն տեյպերի միջոցով մենք վերականգնում ենք դա։ Կոնկրետ մկանային տարբերակով մենք նայում ենք դիսֆունկցիա ունի մկանը թե չէ, տեստավորում ենք, ու ասեմ, որ ամեն թերապիայից առաջ մենք պարտադիր անցկացնում ենք մանուալ մկանային տեստ, որպեսզի հասկանանք տեյպավորման կարիք ունի այդ մկանը թե չէ եւ ինչ դիսֆունկցիա ունի։ Մեր, քանի որ մեր մկանները երկու ֆունկցիայով են աշխատում, մեկ կծկվում են, մեկ բացվում են, լինում է, որ ģեր կծկված է լինում մկանը եւ լինում է, որ շատ թուլացած է լինում, որ ու չի կարողանում պահի, հա, ասանքան։ Այդ երկու ուղղությունների վրա էլ մենք ազդում ենք, նաեւ արյունատար համակարգի վրա ենք ազդում, արագացնում մենք վերականգնում ենք արյան շրջանառությունը, լիմֆայի շրջանառությունը, որովհետև այդ լիմֆան, երբ որ մնում է օրգանիզմում, լավ չի շրջանառվում, այդ ուռածություն, այտուցներ,
գիրություն է, ամեն ինչը լիմֆատիկ համակարգի հետ է կապված, եւ իհարկե դեմքինը արդեն միմիկայի վերականգնումն է։ Այ խոսեցինք հա դեմքի միմիկաների, աշխատում եք հա մկանների հետ։ Անպայման։ Որտեւ այսօր շատ ու շատ կան բացասական կարծիքներ, որ շատ կանայք աղջիկներ, հա հենց այդ դրա հետևանքով ունեցել են դեմքի ծրվածություն, անհամաչափություն, թեքվածություն, այ եկեք կոտրենք կարծրատիպերը, այ դուք նշեցիք երկու տարի ժամ։ Կինեզիոթերապիայի օգնությամբ նկատի կինեզիոթերապիա, հա, դեմքի հետ աշխատելիս, դե այսօր շատ գիտենք, որ յուրաքանչյուր գեղեցկության սրահում կամ էսթետիկ կենտրոններում կատարվում են որոշակի շտկումներ, սակայն լինում են նաև անհամաչափություններ ու բարդություններ, հա, այդ ամեն ինչից հետո։ Եկեք պարզաբանենք, որ ձեր կատարածը ինքը օգնում է վերականգնել եւ ոչ մի բարդություն չի առաջացնում։ Նախ բացատրեմ, որ մենք կոմպլեքս ենք աշխատում, որովհետեւ դեմքի մկանները, մկանների թուլությունը մեծ նշանակություն ունի, ավելի շատ մեծ կապ ունի նաև մեջքի մկանների հետ, պարանոցի մկանների հետ, եւ մենք կոմպլեքս ենք աշխատում, այսինքն հա մեջքի հատվածներում ենք աշխատում, то есть լիարժեք վերականգնում ենք մարմնի վերևի հատվածի, ասենց ասեմ։ Եվ ինչ ենք անում, մենք ազդում ենք լիմֆդրինաժի վրա, հա, վերականգնում ենք արյան շրջանառությունը, երբ որ արյունը լավ շրջանառում է, ինքը սկսում է լիարժեք սնուցել մկանները, եւ մկանները կարողանում են շատ հեշտ վերականգնվել։ Բացի այդ, մենք ակուպունկտուր ձևով ենք նաև ազդում ընդհանուր դեմքի վերականգնողական ֆունկցիաների վրա, մկանների վերականգնողական ֆունկցիաների վրա։ Մենք բոլորս գիտենք, որ ունենք կետեր, հա, ասեղնաբուժությունը ո՞նց է։ Ասեղնաբուժությունը իրականացվում է ակուպունկտուր կետերի շնորհիվ, մենք այդ ակուպունկտուր կետերի վրա ազդում ենք ակուտեյպերի օգնությամբ։ Եվ այսպես ասած կոմպլեքս է լինում։ Եվ երբ որ մկանը վերականգնում է, քանի որ մենք միմիկա շատ չենք օգտագործում եւ դեմքի մկանները ավելի թուլացած են, մենք նաեւ իրականացնում ենք face fitness պրոցեդուրայի ընթացքում, այսինքն բացի տեյպավորումից մենք նաեւ այդ ընթացքում իրականացնում ենք face fitness, ինչը ավելի երկարացնում է եւ երկարատև է պահում էֆեկտիվությունը։ Իսկ անվնասության, հա, կողմից ասեմ, մենք ոչ մի միջամտություն չենք անում, ոչ մի նյութերով եւ տարբեր բաներով չենք ազդում, մենք պրոստը տեպի օգնությամբ օգնում ենք մեր մկաններին, որպեսզի իրանք աշխատեն, վերականգնվեն ու իրանք էլաստիկությունն ու ձգվածությունը պահեն։ Որտեւ այսօր շատ ու շատ կան նյութեր, ֆրանսիական, գերմանական տարատեսակ նյութերով մարդիկ կարողանում են դեմքի հետ կապված շտկումներ անել ու հետո հարանգում են բարդությունների։ Հա։ Ձերը հետաքրքրել, որ նյութերի հետ չի։ Չէ, բացարձակապես ոչ կախվածություն է առաջացնում, ոչ ինչ որ նյութերով ենք մենք ազդում, շատ ժամանակ են գալիս ասում, անգամ ինչպես դուք ասեցիք, դեմքի ինչ որ տարբեր փոփոխություններ, հա, մենք տրանիշն նյարդի հետ ենք աշխատում, այդ խնդիրներն ենք վերակ անկնում VNCS, այսինքն դիմացնոտային ինչ որ խախտումները, այդ ամբողջը կինեզիո եւ կրոստեյպերի օգնությամբ ենք վերականգնում։ Այսինքն օրգանիզմին մենք օգնում ենք, որ ինքը իրան վերականգնվի։ Ահա։ Ոչ թե նյութերի միջոցով, այլ։ Չէ, բացարձակապես ոչ մի նյութ։ Միայն տեյպն է, տեյպը չունի ոչ մի նյութ իր վրա, այնց շատ-շատ են հարցնում, ոչ մի նյութ իր վրա չի պարունակում։ Ինքը օղակի իմպուլսների շնորհիվ, մենք գիտենք, որ մենք ունենք զգայարաններ, մենք մեր շրջապատը եւ ամեն ինչ սկսում ենք զգայարաններ, եւ մեր ամբողջ օրգանիզմը այդ զգայարանների շնորհիվ աշխատում, այսինքն ուղեղից իմպուլսով գալիս է զգայարաններին եւ զգայարաններից իմպուլսով գնում է ուղեղին եւ այնց կառավարվում է ամբողջ օրգանիզմը, այս ցենց ընդհանուր ասեմ հայեր, որ պատկերացնեն։ Եվ այդ իմպուլսների շնորհիվ մենք ուղեղին իմացենք տալիս, հա, որ այս մկանը լավ չի աշխատում, դու իր վրա ուշադրություն դարձրա ու աշխատացրա, ու տենց ուղեղը հետա տալիս այդ իմպուլսը եւ սկսում է աշխատացնել մկանը։ Եվ արյան շրջանառությունը դրան ավելի շատ է նպաստում։ Այ ինչ տեխնիկական ինչ միջոցներ ունեք, հա, որտեղ նշեցիք, որ վերապատրաստումներ եւ այլն, նախ մի փոքր խոսենք վերապատրաստումներից, հետո արդեն միջազգային փորձը ինչպես եք տեղադրում Հայաստանում։ Վերապատրաստումները իրականացվում են մեր ստուդիայում, թե վերապատրաստումները, թե դասընթացները
Ձեր վերապատրաստումները online Գերմանիայում ես վերապատրաստում եմ միջազգային ինստրուկտոր կվալիֆիկացիայի համար։ Ամբողջ կուրսը տևում է մի տարի, հիմա 6 ամիս անցել եմ, ինձ մնում է ևս 6 ամիս, որպեսզի կարողանամ լիցենզավորվել եւ ստանալ միջազգային սերտիֆիկատներ հանձնելու իրավունք որպես պադոլոգիայի ինստրուկտոր։ Մինչ այդ սովորել եմ Smart ոտնահարդարումը եւ հանդիսանում եմ Smart ոտնահարդարման ինստրուկտոր Հայաստանում, PMB ինստրուկտոր եմ հանդիսանում, կինեզոթերապևորումը սովորել եմ կորեական Bibelens ակադեմիայի ֆիլիալում Մոսկվայում։ Այս վերապատրաստումներն ինչ են տալիս մասնագետին, նորարարությունը կիրառել, նորություններից երջանալ, նորություն, գիտելիք, ավելի գիտելիքների զարգացում։ Նայեք, օրինակ, ասենք մի հատ օրինակ բերեմ, որպեսզի պատկերացնեք ավելի լավ։ Երբ որ ես որոշեցի, որ պադոլոգիա պետքա սովորեմ, գնացի Մոսկվա, սովորեցի, սակայն չունեի բժշկական կրթություն եւ ես հասկացա, որ դա ինձ անհրաժեշտ է, որպեսզի ես ավելի կարողանամ խորանամ ու հասկանամ լիքը բաներ։ Երբ որ ես որոշեցի տամ հենակետային, որտեղ եւ հիմա դասավանդում եմ, ինձ բոլորը ասում են՝ «Օ, տարիքը տենց է, դու չես կարա» եւ այլն, բայց ես սովորեցի ու ինձ շատ-շատ միջին բժշկական կրթությունը շատ ինֆորմացիա տվեց։ Ես ասեմ, իմ թե կինեզոթերապևորման հետ կապված ինքը ինձ շատ մեծ հիմքեր ա տվել, շատ գիտելիքներ ա տվել, որոնք ես առ այսօր էլ կիրառում եմ։ Դրա համար իմ համար գիտելիքը դա միակ ամենաթանկ բանն է, ինչի մեջ դու կարող ես ներդնել քո ամբողջ կյանքում։ Այ ես կարծում եմ ու գտնում եմ, որ յուրաքանչյուր, հա, էսթետ, կոսմետոլոգ կամ բժիշկ պետք է լինի անպայման բժշկական կրթությամբ, որովհետև այսօր կարող են շատ ու շատերը իրենց տան մեջ, ասեմ, թե տան հարակից ինչ որ կառուցում բացել էսթետիկ կենտրոն ու աշխատել, սակայն դա վնասակար է նաև առողջությանը։ Դա մեծ վնաս է կրում, դրա համար ես միշտ հորդորում եմ, որ ճիշտ անցնեմ բազային գիտելիքներ, հա, ստանան ճիշտ կուրսեր անցնեմ, որովհետև էլի եմ ասում, այսօր այնքան արդի այդ հիվանդությունները, այնքան աշատաց է։ Ես երբ որ 2007 թվականին կուրսեի կազմում, ես օպիայի ինստրուկտոր եմ եղել, ընդեղեց եմ սկսել դասավանդել, եւ երբ որ ես կուրսեի կազմում, ինձ ասում էին, այդքան հիվանդություններ, քեզ ինչի՞ տա պետք, ու՞մ ա պետք, բայց այսօր այնքան շատ են այդ հիվանդությունները, ու մենք այնքան շատ, հավատացեք, ամեն երկրորդը ունի խնդիր, ու ունեն լուրջ խնդիրներ, սկսած հարթաթատությունից, մարդիկ չեն պատկերացնում այդ հարթաթատությունը իրանց ինչ աստիճան կարա, ինչ խնդիրների կարա բերի, հա։ Օրինակ ասեմ, որ յուրաքանչյուր հարթաթատություն ունեցող անձնավորության մոտ 80%-ով ինքը ունի, եթե ոչ սկալիոզ, այլ սկալիացի կասանքա ինքը ունի, որտեղ այդ հարթաթատությունը հանգեցնում անդրան։ Մեր օրգանիզմը ամբողջը մեկը մեկի հետ համակապակցված է։ Պատկերացրեք, որ ատամների կցվածքի խախտման ժամանակ դուք կարող եք ունենալ խնդիր եւ բանու պազվանոճնիկում, կներեք իմ ռուսականը գրծեց, եւ ոտնաթաթի հետ եւ բանը տազբեդնի սուստավում, այդ խնդիրները առաջացնում են ունամանավանդ կանանց մոտ, երբ որ այդ կինը չի իմանում, աղջիկը մեծանում, ծննդաբերում, այդ կրկնակի նագրուսկաներ են, որոնք որ լուրջ հետևանքներ են հետագայում թողում, ու այդ հետևանքները վերականգնել ավելի դժվար է, քան թե այսպես ասած դեմը առնել։ Բայց հարթաթատությունը ինչպես կարող ենք շտկել, հա, եթե մարդու մի հարթաթատություն։ Հարթաթատության վրա մենք նաև համ ազդում ենք կինեզոթերապևորմամբ, համ ստելկաներ են հատուկ ներդիտներ են, հա, պատրաստվում, որը մարդ պետքա հագնի, որպեսզի ճիշտ քայլվածք ունենա, որովհետև այդ ոտնաթաթի ամորտիզացիան մեր ամբողջ օրգանիզմի տատանումը կախված է այդ ոտնաթաթի ամորտիզացիայի հետ։ Պատկերացրեք, հիմա կան մեքենաներ, չէ, որի մեջ նստում ես, ու մի քիչ արագ գնալուց քեզ սկսես, չգիտեմ, կարտոշկային հատվեց, բանի արվարքի նման, ու կամ մեքենաներ, որոնք կարան շատ մեծ արագություն բացեն, բայց այնքան թեթևա, դու անգամ չես զգում ոնց ես սլանում։
Դա նույնը կախված է մեր այդ ոտնաթաթի կամարների հետ։ Երբ որ կամարները ճիշտ ստեղծված չեն, այդ հարթաթաթությունն է, երբ որ կամարները ճիշտ չեն ստեղծվում, դրանից արդեն տատանումներ են տալիս եւ այդ տատանումները մենք չենք զգում դա, բայց ազդում են թե հոդերի վրա, թե ոսկորների վրա, թե մկանների վրա ու գնում են կամաց-կամաց դիսֆունկցիաներ։ Այսինքն ծռվածություն, մեջքի օսթեոխոնդրոզ, օսթեոպարոզ։ Դե ինչքան կարողանում է, հա, ինչքան կարողանում է օրգանիզմը դա կոմպենսացնում է, մի օրգան համակարգի շնորհիվ մյուսը, բայց հետո դա անվերջ երբ որ տևում է ու չի վերականգնվում, մյուս օրգան համակարգերը նույնպես դուրս են գալիս շարքից։ Պետք է հետևել առողջությանը ու մշտապես լինել առողջ, որպեսզի կարողանաս աշխատել, արարել, ստեղծագործել ու նորարարություններ կիրառել։ Այ խոսեցինք պաթոլոգիայից, սակայն պաթոլոգիան ավելի խորն է ինքը որպես գիտություն, այսպես ասած, մի փոքր էլ պարզաբանենք պաթոլոգիան, ինչ խնդիրներ են վերհանվում ձեր ակադեմիայում, Արիստի ակադեմիայում եւ ինչ լուծումներ եք դուք առաջարկում։ Խնդիրները իրականում շատ բազմազան են, ես այսպես ասած բուժում եմ շատ խորը բարդության, հա, խնդիրներ, բայց հիմնականում երեխեքը, որ աշխատում են, դա հիմնականում ներաճերն են, գործնուկներն են, կոշտուկներն են, դրանք գրունկի ճաքերն են, բուժիչ ոտնաթաթի խնամքն են, թանուր տարբեր եղունգների, օնիխո դիստրոֆիաների, դեֆորմացիաների վերականգնում հիմա շատ են լինում, վատ նյութերով աշխատելուց հենց այդ տերմալ այրվածքները, քիմիական այրվածքները, որոնք բերում են օնիխոլիզիսներին, այսինքն եղունգը առանձնանում է ստոր եղունգային մաշկից եւ իրատակ կարող են առաջանալ շատ տարբեր բազմաթիվ ինֆեկցիաներ նաեւ։ Այլ եղունգի լինում են արյան զեղումները դրա հետևանքով, այդ ամեն ինչը մենք վերականգնում ենք։ Ծրված եղունգներ, հաստացած տարիքային փոփոխության հետևանքով առաջացած տարբեր դիսֆունկցիաներ եւ բնականաբար տեպավորման միջոցով տարբեր ոտնաթաթի խնդիրների շտկում։ Այ երբ որ լինում են եղունգի ցանկային հիվանդություններ, հետաքրքիր է դրանք որոշակի ժամանակ են պահանջում, որպեսզի վերականգնեն, ինչ միջոցներով է դարվում, էլի նյութեր չկան, թե կան, չգիտեմ, մի փոքր բարձրացնենք ցանկային հիվանդությունները, որտեղ այսօր շատ են ունեն այդ խնդիրը։ Ցանկային վերականգնումով զբաղվում եմ ես, որովհետև դրա համար պետք է ունենալ համապատասխան կրթվածություն, հա, որպեսզի հասկանաս։ Նաև համառած ասեմ, որ դիաբետիկ ոտնաթաթերի հետ ենք մենք աշխատում ու շատ հենց այդ խնդիրներից, լավ, ասենք ասեմ, դիաբետիկ ոտնաթաթի ժամանակ ամենաբարդ խնդիրը, որը կարա ունենա մարդ, դա արյան շրջանառության խախտումն է եւ զգայունության խախտումն է եւ այդ խախտվածության պատճառով լիքը կարող են լիքը վերքեր, վնասվածքներ առաջանալ, որը մարդը չի զգում եւ դա շատ բարդություններ է առաջացնում, ընդհանուր մինչեւ կանկրենոս իրավիճակ։ Ու նույնիսկ սնկայինի հետ, երբ որ չկա նորմալ արյան շրջանառություն, սունկը իրանք ավելի շուտ են վերցնում։ Սնկային հիվանդությունները ճիշտ է, շատ տարբեր ձևերով են բուժում, ես ունեմ իմ տեխնիկան եւ ունեմ նաեւ նյութեր, որոնք հիմա ուզում ենք տանենք պատենտավորման, հենց սնկային բուժումների հետ կապված, մենք հիմա տեստեր անում ենք իհարկե, դրա մասին ավելի ուշ եւ մյուս անգամ կգանք պատմենք։ Հա, մեր մոտ ասեմ, որ 100% անցնկային ախտահարման վերականգնում է լինում, ճիշտ է, ինքը հեշտ չի անցնում, մոտավորապես 3-4 ամիս մենք աշխատում ենք, եթե դա խորացված չի, օրինակ ես հիմա հաճախորդի ունեմ, այնքան խորացված է, որ արդեն արմատն է ախտահարվել եւ այդ սնկերը, երբ որ մտնում են եղունգի բջիջների արանքը, իրան շատ դժվար է դուրս բերել։ Մեր հենց նյութերը, այդ որ ասում եմ, գնում են պատենտավորման, հենց կախված են նրա հետ, որ մենք ավելի խորը կարողանում ենք սնուցում տանք եւ ամբողջովին մինչեւ ստոր եղունգային մաշ կարող ենք հասնել եւ վերացնել այդ բջիջները։ Ահա, ինչ նոր անելիքներ, դեռ նշեցիք սնկային այդ պատենտավորման եւ այլն, այ ինչ նոր անելիքներ ունի Արիստի ակադեմիան, Անի ջան, դու ասես, երևի թե։ Ես բայց շատ հակերճ կասեմ, մենք ունենք արդեն 1 տարվա զբաղվածություն, այսինքն արդեն ունենք պլանավորված մինչև տարվա վերջ ինչ ենք անելու, ասեմ, որ նաև բարեգործական շրջանակներում է Արիստի ակադեմիան հանդես գալու, բայց այդ մասին չեմ խոսի, ու հիմնականում աշխատելու ենք ԴՑՊ երեխաներով, հիվանդ երեխաների հետ, նաև լինելու ենք մարզերում,
Հուսանք առաջինը կսկսեք Կոտայքի մարզից։ Կոտայքի մարզից չենք սկսելու, որովհետև արդեն պլաններում։ Լավ առաջարկ ունեմ, չէ՞։ Բայց այո, Արտաշատ, հետո նոր Կոտայք։ Այդպես է պլանավորված։ Մի քիչ ավելի հեռուն, հետո նոր մոտիկը։ Դե, այդպես ստացվել, շատ չեմ, այսպես ասելու, մեր պլանների մասին շատ չեմ խոսելու, ավելի շուտ ես կներկայացնեմ ընթացքը, թե ինչպես է դա արվելու, այսինքն ցույց կտանք, դա չի լինելու գովազդ, այն ինչը աշխատանքը լինելու է երեխաների հետ, մենք դա չենք գովազդելու, ուղղակի գովազդի միջոցով այն մարդիկ, ովքեր ունեն իրոք դրա կարիքը, ընդամենը հասանելիություն է լինելու իրենց, այսինքն չի գովազդվելու, չի արվում գովազդի համար այս ամենը։ Մտեղից և մեկ էլ շատ կուզենայի Իրինա պատմեր խոսել, քանի որ ես այդ խնդրով երկար տարիներ տարապել եմ և սխալ բուժման արդյունքում շատ ավելի մեծ բարդությունների առաջ եմ կանգնել, կուզեի նախ խոսել հղիությունից հետո կոնքային ճողվածքների մասին, դրանից առաջացած խնդիրների և ինչ արագ բուժում է Իրինան առաջարկում, իսկապես ես ասեցի, չէ, մեր սկզբից նշեցի, որ հենց համագործակցությունը եղել է վստահության վրա և և իմ մաշկի վրա զգացել եմ, իմ խնդրի վրա զգացել եմ շատ արագ լուծում ու ուզում եմ բոլոր այն կանայք, որոնք ունեն խնդիրներ, իսկ հղիությունից հետո շատ կանայք ունենում են շատ խնդիրներ, չեն հետևում պարզապես, բացի չհետևելը, նաև սխալ ընթացքը հղիության, հղիությունից հետո սխալ նորից ընթացքը, մի խոսքով այդ շղթան կարելի անընդհատ ասել ու չվերջանալ, բայց ես երկարատև, մոտ 3 տարի բուժումներ ստացել եմ, որի արդյունքում ոչ մի արդյունք չեմ տեսել, ու սկզբից ճիշտն ասած ես էլ թերահավատորեն մոտեցա, ասում եմ ոնց կարելի այդ պլաստիկների միջոցով, բայց երկրորդ պրոցեդուրայից հետո որ տեսա արդյունքը, իսկապես հիացած եմ ու շատ շնորհակալ եմ քեզ, բազմիցս ասել եմ ու չեմ զլանա մինչև կյանքի վերջ դա քեզ ասել։ Վստահությունը ու ինչն է կարևոր, այսինքն որ դու գիտես, որ դու լավ ես լինելու, այսինքն 50-50 տարբերակ էստեղ քեզ չեն առաջարկում, միակ բանը դե մարդիկ ինդիվիդուալ են, հետևաբար բուժման ընթացքն էլ է այդպես ինձ մոտ մի քիչ շուտ եղավ, միգուցե կարող էր ավելի ուշ լինել, օրգանիզմի վերականգնողականը, հա, բուժման ընթացքում ժամանակ չի նշում, որտեվ ես առաջինը որ գնացի լինեմ, ոտաս ինչքան ժամանակում ասեց չեմ կարող ասել, ու երբ որ երկրորդ անգամ ասում ինչի չասեցի, ես ավելի ոգևորված կգայ, ասեց ես վստահ չէի դեռ, որ օրգանիզմը այդպես արագ կարձագանքի, այնպես որ մի փոքր դրա մասին խոսենք, մենք կսահմանափակվենք։ Շնորհակալություն, ասեք ավելացնելու։ Ահա, պատմեմ ժամանակ եթե։ Թերևս մեր ժամանակ արդեն մտածել է իր տրամաբանական ավարտին, սակայն երկու խոսքով կարող եք ասել։ Երկու խոսքով։ Հա, հիմնականում ճիշտ ասած ճողվածքները շատ խնդիրներ են առաջանում, նաև ոտնաթաթի դիրքերը, այդ ոտնաթաթի դիրքից ինչպես ասացի մեջքի խնդիրները եւ շատ են առաջանում խոլկաներ շատ կանանց մոտ, կուզերը, հա, այսինքն ինքը կոչվում է դովի կորպ։ Եվ դա վերականգնելը համ էսթետիկ, համ կինեզոթերապիայով բնականաբար շատ մեծ աշխատանք է, բայց իրականացումը կարևոր է, որովհետև խորության դեպքում այլ խնդիրներ են առաջանում, ընդմիջև ուղեղի սնուցման խանգարում, կապ կա միջապես ուղեղի, ամիջապես օրգանիզմում ամեն ինչ մեկ-մեկ հետ կապված է, թող բուժմեն բոլոր կանայք աղջիկներ եւ բոլոր այն մարդիկ, տղամարդիկ եւս, ովքեր ունեն խնդիրներ, այցելեն Արիստի ակադեմիա եւ ստանան համապատասխան բուժում։ Շնորհակալություն ձեզ, որ այսպեսի լավ գործ եք կատարում ու բուժում եք մարդկանց, որտեւ երբ որ լավ բժիշկ ես ունենում, արդեն դա քեզ համար մեծագույն ձեռբերում է, իսկ անի օրինակով արդեն հանդիպել այն լավ բժշկին, այն լավ մասնագետին, ով կարողանում է ճիշտ կատարել իր գործը առանց որևէ հավելումների ու առանց որևէ տողատակերի։ Շնորհակալություն ձեզ, Իրինա ջան, ձեզ մեծամեծ հաջողություններ եմ աղթում, նորանոր գիտելիքներ ու փորձեր թող իրականացվեն մեր երկրում, որտեղ մեր երկրի բնակիչները ևս կարիք ունեն առողջ լինելու։ Ես էլ շատ շնորհակալ եմ ձեզ հրավերքի համար, հուսով եմ վերջինը չի, բայց առաջինն է։ Այո, սիրով մենք անպայման կհյուրընկալենք ու խոսենք ձեր կատարած հրաշք գործերի մասին, շնորհակալ եմ նաև ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ, բոլորին լավ օր։ Շնորհակալություն, առողջ օր։ Առողջ լինեք, եղեք առողջ եւ երջանիկ։ Եվ երջանիկ։ Շնորհակալ
շնորհակալություն, հարգելի հյուրեր, այսքանով մենք ավարտում ենք մեր Բարի Լույս ծրագիրը, հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Արիստի Ակադեմիայի հիմնադիր տնօրեն Իրինա Արիստակեսյանը եւ Իրինա Արիստակեսյանի պրոդյուսեր Անի Ղուկասյանը։ Շնորհակալություն նրանց, կարող եք այցելել իհարկե Արիստի Ակադեմիա եւ իհարկե անցնել որոշակի բուժնում եւ կատարել պրոցեդուրաներ, որը կպարգևի ձեզ առողջություն։ Եղեք առողջ, եղեք ժպտերես։ Այսքանով մենք ավարտում ենք մեր Բարի Լույս ծրագիրը, ես Երևան Մարեյանն եմ, սիրով աշխատեցի ձեզ համար, մենք կհանդիպենք երկու շաբթի օրը նույն ժամին 10:00-ին։ Ձեզ մաղթում եմ հաճելի խնդություններով լի հանգստյան օրեր, հաջողություն ձեզ։